Կարծում եմ, սա կարող է քրիստոնեական աշխարհի մոռացված ուղերձը լինել։ Տերը նպատակ ունի։ Սա միշտ ասում են, երբ մարդիկ վատ դրության մեջ են կամ ցավ են ապրում։ Օ՜ Աստված քեզ համար նպատակ ունի գնա խոսիր նրա հետ։ Նա ծրագիր եւ նպատակ ունի։ Իրականությունն այն է, որ եթե ամեն ինչ ծրագրված է, մտածված է եւ գալիս է նրանից, նայլ իրականացրել է։ Սա նշանակում է, որ դուք եւ ես պատահականություն չենք, մենք ներառված ենք նրա ծրագրում։ Նա կանչել է ձեզ նա ձեզ ընտրել է նախապես, նույնիսկ նախքան այն, երբ դուք նրան ճանաչել եք, որ նրա ծրագրի մի մասը լինեք։ Ձեզնից ոմանք նույնիսկ կասենdelta-վս արդեն վեր է իմ անկալումից, բայց կապաճառ, որ դուք սա լսում եք։ Ինչպես գիտեք, կասկած չկա, որ Կողոսիայի եկեղեցին անհամարքանակությամբ ընթարկվել է հերետիկոսության, սխալ ուսմունքների ազդեցությանը։ Եվ ես սակրկնում եմ, որովհետև սա կարևոր է։ Ինչու՞, որովհետև մարդիկ երբեմն կարթում են այդ ղիրքը եւ միայն այդպիսի բաներ են մտածում։ Եթե իհարկե հավատում են, որ սա իսկական, պատմական փաստաթուղթ է, Նրանք մտածում են՝ «Օ՜, դավաղուց է եղել»։ 60-ական, 70-ական թվականերին։ Մեր թվարկության 60-քանի թվականին դա մեծ չի վերաբերում։ Բայց գիտեք ինչ, հենց այստեղ դուք սխալվում եք։ Եկեղեցիների մեծ մասն այսօր առաջնորդվում է սխալ դոկտրիններով։ Լինի դա փող հավաքելու դոկտրին կամ տալ առնելու դոկտրին։ Կամ այսպես մի բան՝ դու կօրհնվելու ես, շարունակեք օրհնություն ստանալ։ Աստված ձեզ փայփլուն բաներ է նվիրելու։ Այս շարքը կարող եմ շարունակել։ Այնքան շատ են հերետիկոսությանը բնորոշ բաները, որոնք արդեն ներթափանցել են եկեղեցի։ Իսկ ուղերձը թվում է միշտ ཐակնված է, կամ մարդիկ հեռանում են ավետիսից, ավետարանից Հիսուս Քրիստոսից։ Նա մահացել է ինքս համար, նա մահացել է ձեզ համար, որտեși մեր մեղքերը քավի, որ մենք ունենանք հավերժական կյանք եւ ավելի հարուստ կյանքով ապրենք։ Այս ուղերձները կարծես քողարկված են, որ հանգստացնեն եկեղեցի եկած եւ սոցիալական արթարություն փնտրող մարդկանց։ Ես այստեղ եմ միայն այս թեմայով խոսելու համար։ Մնացած բաների համար օրվա այլ ժամեր կան։ Մենք հավակվում ենք, որ պեսի փառաբանենք, հասկանանք Ավելի լավ ընկալենք այն ինչ այս գիրքը մեզ ասում է։ Հիմա առաջին բանը, որ ուզում եմ ձեզ հետ քննարկել, արդեն ասել եմ, որ այստեղից եմ սկսելու։ Հետևյալն է, է։ Մի բան շատ པարզ է դառնում, երբ սկսում ենք կարդալ կողոսացիների գիրքի 15-րդ համարը։ Ակնհայտ է դառնում, որ մենք գործ ունենք մարդկանց հետ, որոնք ներթափանցել են այդ եկեղեցի։ Նրանց ուսմունքը থেরագնահատում էր Քրիստոսի Կարքը, հաստցնում ցածրագույնի, թերևս հավասարեցնում հրեշտակներին, գուցե ավելի ցածր տեղ հատկացնում։ Եվ ստացվում է, թե մարդկությունը մենք բոլորը ստեղծվել ենք իբր որպես արարչագործության գագաթնակետ։ Գլուխս եմ կորում։ Ակոր ընթացիների 11-րդ գլխի 7-րդ համարում ասվում է. «Տղամարդը, աստուածի պատկերը ու փառքն է»։ Այստեղ պետք է կոկորտս մի լավ մաքրեմ։ Իսկ Քրիստոսը արարչագործության 안դրանիկն է, բայց նա չի արարվել։ Մենք հիմա խոսում ենք այս բարի մասին, որը քննարկել ենք նախորդ շաբաթ։ Հունարեն այս բարի մասին է խոսքը՝ պրոտոտոկոս։ Այն նշանակում է իր տեսակի մեջ առաջինը։ Մենք խոսել ենք նաև այս բարի մասին՝ պրիմոջենիտոր։ Հին կտակարանում գրված է, որ եթե մեկը ծնվել է առաջինը, Եթե նա Անդրանիկն է, ուրեմն նա ստանում է ժառանգության կրկնակի մասնաճաշին։ Կային օրնություններ, որոնք գումարվում էին այն ամենին, ինչ ստանում էր Անդրանիկը։ Եվ Պարտադիր չէ, որ մենք Քրիստոսի Անդրանիկությանը այս տեսակետից նայենք, որովհետև նա չի արարվել։ Նա եղել է միշտ։ Եթե Կարթակ 17-րդ համարը դա པարսկը դառնա, նա է ամեն ինչից առաջ, ու ամեն ինչ նրանով է իր տեղում։ Եթե մենք սավեր լուծենք, կտեսնենք, որ հստակ գրված է, որ նա միշտ է եղել։ Եվ խառնաշփոթը, որը կարծում եմ մարդկանց մեծ երբեմն առաջանում է, այն պատճառով է, որ նրանք չեն կարդում այն համառները, որոնք ուզում են գծել։ Խառնաշփոթ է առաջանում թե երրորդությունից, ով ի՞նչ է արել։ Եվ եթե ուզում ենք ամրապնդել այս գաղափարը, այն որ Քրիստոսն աստված է, ուրեմն նախ եւ առաջ եկեք կարդանք այս համառը։ 16-րդ համարում ասվում է, որովհետև նրանով ստեղծվեց ամեն բան, ինչ երկնքում է ու երկրի վրա, այնինչ երևում է եւ չի երևում, թե գահերը, թե տերությունները, թե պետությունները, թե իշխանությունները, ամեն ինչ նրա միջոցով ու նրա համար ստեղծվեց։ Հիմա ավելի հասկանալի է, չէ՞, բայց տեսեք, երբ դա համադրվում է այս տողերի հետ, նա աներևույթ հաստոպատ կերն է, բոլոր Արարատներից առաջ ծնված։ Նրանով ստեղծված ամեն բան։ Մարտինս խալ հասկանալով այս տեքստը սկսում են մտածել թե Քրիստոսը սկզբէ ունեցել, թե նա ծնվել է, նա արարվել է։ Ուրեմն մի շփոթվեք, այն ինչ որոշ մարտիկ անում են, գրվածը կոնտեքստից կտրելն է։ Ես չեմ կարող մանրամասն պատմել ձեզ, նույնիսկ չեմ ուզում փորձել, եւ սահմանում տալ թե ինչ է երրորդությունը։ Բայց ինչպես հայրն ու ներ իր գործը, այնպես էլ worth-ին ու ներ Իրենը, Սուրբ ոքին, այսեակն էլ Իրենը, եւ ես ասում եմ, այսեակը, քանի որ Սուրբ ոքին հունարենում cheeseok serri է, ոչ տղամարդ թե ոչ կին, նա այդեակը կարող է ինձ մեջ հայտնվել, եթե նա араքան serri լիներ։ Ես ձեզ հետ այսպես կխոսեի։ Դե լավ։ Անցնենք Ա կորնթացիներին 8-րդ գլխի 6-րդ համարում ասվում է. Բայց մեզ համար մեկ աստված կա, հայրը, որից է ամեն ինչ, իսկ մենք կանկ նրա համար, եւ կա մեկ Տեր Հիսուս Քրիստոս, որով է ամեն ինչ, իսկ մենք կանկ նրա միջոցով։ Մի ուրիշ հատվածում Եփեսացիների 3-րդ գլխի 9-րդ համարում ասվում է. եւ բոլորին լուսավորեմ, թե ինչ է այն խորրդի տտեսությունը, որ դարեր շարունակ ծածկված էր աստումեջ, որ ամեն բան ստեղծեց Հիսուս Քրիստոսով։ Երկու բան կարող ենք իմանալ հունարեն այս բարից, որի մասին նախորդ շփհատ ենք խոսել։ Հակոբ Թակավորի գրքում դա 안դրանիկն է, հունարեն պրոտոտոկոս բարը։ Առաջին բանը, որ գիտենք, այն է, որ Քրիստոսն արարչագործությունից առաջ էր։ Երկրորդն այն է, որ Քրիստոսը ģերիշխող դիրք ունի բոլոր Արարածների նկատմամբ։ Եվ երբ մենք խոսում ենք այս գաղափարի մասին, հիշում եք, բացատրում էի այս պրոտոտոկոս բարը։ Եկանք այս զերահանգման, որ Հիսուսը իր տեսակի մեջ առաջինն է։ Երբ մենք կարդում ենք Անդրանիկ, պետք է հասկանանք ոչ թե հենց բնական ծնունդ, այլ այն, որ նա իր տեսակի մեջ առաջինն է, որին պետք է հետևեին ընտանիքի մնացած անդամները։ Այնպես որ այս դեպքում վստահությամբ կարելի է ասել, որ եթե worth-ին ընտանիքի հետ է ասոցացվում, իսկ Աստվածաշունչն ասում է, որ նա է գլուխը, ապա բոլոր արարածները, որոնք անհամբեր սпасում են փրկվելուն, հետևում են Հիսուս Քրիստոսին։ Այսինքն երբ մենք ասում ենք առաջնեք, մենք չենք խոսում բնական ծննդի մասին, մենք խոսում ենք հոգևորի մասին, հոգևոր իրողությունների մասին։ Սա առաջինն է, հիշեք։ Իսկ հիմա ուզում եմ անցնել այս կողմ և մի բար ցույց տալ, որի մասին խոսելու եմ։ Խնդրում եմ, միայն թե չխառնվեք իրար։ Ահա այդ բարը, հոտի։ Ոչ, այստեղ չպետք է կետ լինի։ Ինչու եմ սա առաջինը նշում։ Այստեղ կրկին պետք է հունարենին դիմեմ, որཔեսի զես որոշ բաներ ցույց տամ։ Ահա։ Վերցնենք սա։ Այս թղթի կտորը դնեմ այստեղ եւ փորձեմ այնպես կանգնել, որ չընկնեմ այստեղից։ Փորձել եմ գրել ճիշտ այնպես, ինչպես գրատախտակին եմ գրել։ Հոտի։ Հետո սթրոնգի բարարանից դուրս եմ գրել համարը։ Յուրախանչյուր բար որ տեսնում եք Ձեր աստվածաշնչում ներառված է այդ բարարանում։ Համար 3754, այն, որովհետև սկսած, կարող եք ինքը վերջ կարթալ այստեղ ողակի կետերով նշելը։ Նախադասության սկզբում օգտագործվող այս բառն ունի այնի իմաստը, կամ գործառույթը, ինչ անգլերենում ճակերտները, բայց ինչպես կարող եք տեսնել, նույնիսկ Սինայական ձեռագրերում ճակերտներ չեն եղել։ Երբ այս բառը գործածվում էր նախադասության սկզբում, այն կարող էր ճակերտների դեր խաղալ նախադասության մնացած մասի համար, որբեսի ասեր. «Հեյ, ուշադրություն դարձրեք սա» ողակի խոսքք։ Էլիպտիկ թերի նախադասություններում, որոնք քերականական երևույթներ են, որպէսի նշվի պատճառը, թէ ինչու է այս կամ այն բանն ասվում, գրվում էր, որովհետեւ սկսած այն։ Հետո արդեն ավելացվում էր խոսողի ասացը, որպէսի ցույց տրվել թէ ինչ հիմքեր ունին այտպիսի կարծիք հայտնելու։ Հետաքրքիրն այն է, որ այստեղ հոտի բառը նշված է որպէս այս համարի առաջին բառ, որպէսի ցույց տա այն հիմքը, որից բխում է, որ Քրիստոսն 안դրանիկն է։ Եստես ես հիմա ներկայացնում եմ շատ դժվար հունարեն երևույթները շատ parzetsvats ձևով։ Հունարենում կարևոր է շարադասությունը։ Այսինքն նախադասության առաջին բառը շատ կարևոր է։ Այս մեկը մեզ ստիպում է հետ գնալ, չի թողնում որ միանգամից առաջ անցնենք։ Այն մեզ ստիպում է հետ գնալ եւ հասկանալ, թե դրանից առաջ ի՞նչ էր գրված։ Եվ հիմա այն մեզ Ցույց տալու հիմնավորելու է բացատրելու է թե ինչու հիմա առաջին բանը որն ուզում եմ ցույց տալ ինչպես ցույց տվեցի այս հոտի բարը այն փաստն է որ այն մեզ վերադարձնում է դեպի 15-րդ համարը համար 15 նա աներևույթ հաստու պատկերն է բոլոր արարածներից առաջ ծնված նրանով ստեղծվեց ամեն բան այստեղ կարող ենք տեսնել որ հերինակի միտքը պողոս արաքյալի միտքը կապվում է համարին այս մի բարի միջոցով Սա կարևոր է, քանի որ հունարենում կետադրություն չկա։ Իսկ հիմա քերականության ոլորտից մի հետաքրքիր թեմայի մասին եմ ուզում խոսել։ Եկեք արագ թարգմանենք այս բառերը։ Այստեղ ուղղակի պետք է փորձեմ այնպես գրել, որ կարդալը հեշտ լինի։ Աստված ջանոք ներ մեզ օքներ։ Լավ։ Որովհետև սա կարող է թարգմանվել որովհետև կամ սկսած։ Նրա միջոցով այն աուտո էկտիստ։ Սակը լինի արարվել է Տապանտա ամեն բան Ինչ Ինտոյս Ինչը տոյս Ուրանոյս երկնքում է եւ կայ էպի վրան կամ վրա Տես, գես երկրի։ Տա օրատա։ Սա թարգմանում ենք Երևածող։ Լավ կլինի ասել տեսանելի։ Ահա, տեսանելի։ Այսպես ավելի հեշտ է գրել։ Եվ Հիշեք սա հունարենում երբ բառը սկզբում α տառն է գրվում, ինչի այն նշանակում հակառակի մասն է ցույց տալիս։ Այնպես որ այնտեղ տեսանելի բառն է։ Այստեղ ուզում ենք ասել ոչ թե չտեսնված, այլ անտեսանելի։ Ճիշտ կլինի թարգմանել անտեսանելի, բայց եկեք գրենք չտեսնված։ Չերևացող։ θ γαհերը θ aid θ Կուրիոտետես, տերությունները։ Այո։ Թ 8 Արքայ պետությունները Թ Իշխանությունները։ Իշխան ճիշտ գրեցի։ Իշխանությունները, եթե ճիշտ հասկալเวลեմ, ոչինչ։ Տապանտա։ Ամեն։ Ինչ։ Դի աուտու միջոցով։ Նրա միջոցով։ Մի ոպեից կհասկանաք ինչու եմ սա գրում։ Կայ եւ հա մաշ։ Այո, համար։ Աուտոն նրա։ Ամենաներքևում գրեցի։ Ստեղծվեց տեղ 6 ստեղծվեց Հիմա խնդրում եմ մի վախեցեք գրածիցս մի ասեք, «Ահա, այս ամենը հունարենով է գրված»։ Այստեղ երեք բան կա, որոնց վրա այսօր ուզում եմ կենտրոնանալ։ Նրանով սա առաջինն է։ Երկրորդը սա կլինի նրա միջոցով։ Եվ վերջինը սա է։ Նրա Համար, նրա համար։ Լավ, եթե նայում եք գրատախտակին եւ շփոթվում մի անհանգստացեք։ Այս երեք բաների վրա ուզում եմ առաջին հերթին կանգ առնել։ Տեսնենք կկարողանանք սրանից գլուխանել։ Եվ այսպես, ինչպես արդեն բացատրել եմ, նախադասության առաջին բառը մեզ հետ է տանում դեպի 15-րդ համար։ Հետո արդեն տեսնում ենք միևնույն ֆաստի երրակի արձանագրումը։ Առաջինը այն է, Որ Քրիստոսը արարչագործության հիմքն է, սա դեր մանրամասն ուսումնասիրենք, որովհետև այս արտահայտությունը նրանով շատ ընդհանրացված է։ Քրիստոսն արարչագործության գործիքն է, նրա միջոցով։ Իսկ երբ խոսում ենք սրա մասին, նրա համար սա ցույց է տալիս արարչագործության նպատակը վերջնական արդյունքը։ Դա մի բան է, որ կապված է Քրիստոսի հետ, ոչ թե Մեսիայի հետ։ Սա մի երևույթ է, որ նկատվում է հիմա ժամանակակից հասարակություներում որտեղ ամեն ինչ սկսել է պատտվել մեր անձի շուրջ ոչ թե Քրիստոսի բայց նա ամենը ստեղծել է իր համար եթե մենք կարողանանք ինքներս մեզ հիշեցնել սա դա կարող է մեզ ստապեցնել եւ թույլ չտալ այդքան թեթեվամտորեն վերաբերվել նրան ինչնա արել է եւ շարունակում է անել մեզ համար հիշում եք որ ասել եմ անգլերեն անգլերեն է ուզում եմ մի բան ցույց տալ ձեզ միայն այս երկու բարերը որովհետև նրանով լավ որովհետև նրանով եւ շատ ժամանակ չի անցել այն օրվանից երբ ուրիշ անգլերեն էի ձես համար կարդում այդ բարերից մեխանիսը դուրս եմ գրել քանզի նրանով ամեն ի՞նչ նրանով որովհետև նրանով Ну այնիսք այնքան եմ խորացել, որ այլ լեզուներում էլ եմ փնտրել այդ բարերը։ Գայել եմ Գերմաներենում, Իտալերենում ու Լատիներենում։ Իրականում Լատիներենն այս անգամ շատ էլ օգտակար էր։ Cuoniam in ipso condita, այստեղ այդ բառը միջոցով։ Cape։ Իտալերենում էլ, որը նույն արմատից է սերում, ինչ Լատիներենը։ Poique in lui sona state։ Միջոցով, միջոցով կապն է, եւ ամեն թարգմանության մեջ չէ, որ այս բառը հանդիպում է։ Այս փոքրիկ կապը միջոցով։ Խնդրում եմ դիմացեք, որովհետև կլինեն մարթիկ որոնք քերականագետ չեն եւ կասեն՝ դուք իմաստաբանություն եք զբաղվում, իսկ դրանք մանրուկներ են։ Բայց գիտեք ինչ, սա իմաստաբանություն չէ, որովհետև եթե հասկանում եք ձեր իսկ անգլերենը, ուրեմն գիտեք, որ նույնիսկ երբ մենք անգլերենում օգտագործում ենք կապեր, եւ ես ինձ իրաւում կեմ վերապահում սա ասել նրանց համար, ում գիտելիքները մի քիչ սահմանափակ են։ Նույնիսկ անգլերենում կապերը կարող են նշանակել ժամանակ։ Կարող են նշանակել տեղ եւ ուղություն։ Ահա թե ինչ նկատի ունեմ։ Կարծում եմ, երբեմն մարդիկ օգտագործում են եզրույթներ առանց հասկանալու կան շերտեր, որոնց կարող ենք հասնել նույնիսկ անգլերենում, իր սահմանափակումներով հանդերց։ Եվ ուրեմն, ի՞նչ է կատարվում այս կապերի հետ, երբ խոսում ենք հունարեն լեզվի մասին։ Սա շատ զվարճալի է։ Մի ոպե լ դիմացեք։ Պատրաստվում եմ մի բան անել, ինչը ձեզնից ոմանց շատ ցավոտ կթվա։ Խոստանում եմ Ձեր գլուխը ցավեցնել ընդամենը 5 րոպե։ Լավ։ Հիմա ուզում եմ, որ առաջին հերթին սրան նայեք։ Սա վերցնեմ այստեղից։ Ուզում եմ, որ նայեք այս առաջին պատկերին, որը գծել եմ։ Սրանք հունարեն լեզվի կապերն են։ Ոմանք սրան նայելիս կասեն, ես չգիտեմ, թե դա ինչ գրողի տարած շրջան է։ Բայց սպասեք, բացատրեմ։ Նախ եւ առաջ ես վերցրել եմ հունարենի ամենահայտնի կապերը եւ դրանցով յուրատեսակ դիագրամ եմ նկարել, որը զեզնից ոմանք նախկինում արդեն տեսել են։ Այս անգամ մի փոքր այլ բան կանեմ։ Հիմա եկեք նայենք մեր կապին։ Իրականում այն չեմ գրել, բայց պետք է այ այստեղ լինի։ Այն ահա այստեղ է, եկեք այս թուղթը վրայից դնեմ։ Այսպեսով մեր այս կապը, որը գործածվել է այն բարի հետ, որով հունարեն տարբերակում սկսվում է նախադասությունը, այդ կապը է հունարենի տրական հոլովով։ է. Եվ եթե նայեք հաջորդ բառին, որը գրաթաղտակի վրա շրջանի մեջ է մarrել, դի կամ դիա։ Այն սեռական հոլովով է։ Եթե նայեք այս վերջին բառախմբին, ապա դրանք հայցական հոլովով են։ Հիմա ոմանք կասեն գրողը տանի ի՞նչ է սանշանակում։ Շատ բան է նշանակում։ Նախ եկեք մի քիչ խոսենք սրա մասին, որովհետև նրանց համար ովքեր գաղափար չունեն, թե ինչ եմ ասում, ամեն ինչ հասկանալի դառնա։ Կարծում եմ հունարենի քերականությունը շատ ավելի պարզ է, քան անգլերենինը։ Ուզում եք հավատացեք, ուզում եք ոչ։ Եվ իրականում հոլովման համակարգ, հոլովաձևեր անգլերենում եղել են, իսկ հունարենը այդ հոլովների վրա է հիմնված։ Որոշ գիտնականներ ասում են, որ այն ունի 5 հոլով, որոշները 8։ Ես այն կարծիքին եմ, որ քանի որ հունարենը սերում է նույն ճուղից, ինչ սանսկրիտը, իսկ սանսկրիտն ունի 8 հոլով, պետք է առաջնորդվել 8 հոլովով։ Հաշվի առնելով այն, որ ուզում ենք սա պարզեցնել եւ պատասխանել հարցին, թե ինչ է այս ամենը նշանակում, հիշեք, горծ ունենք տրականի հետ, տրական հոլովի հետ։ Ես միշտ ասում եմ սա, այն շրջանը, որը ձեզ համար գծել էի, այն թղթի վրա Պատկերացրեք, որ իմ շուրջը է գծած։ Ես հիմա այդ շրջանի մեջ եմ։ Դրա մեջ կանգնած եմ։ Դա տրականն է, լավ։ Եթե այս շրջանից դուրս գամ, երբ շրջանից դուրս եմ եւ ցույց եմ տալիս շրջանը, դա հայցականն է։ Եվ եթե անցնեմ այս շրջանի միջով, դա սերրականն է։ Ինչ է այս ամենը նշանակում իրական կյանքում։ Եթե շրջանի մեջ եմ, տրականն է։ Դա այն է, ինչ կատարում է իմ ներսում, բայց այդ կապը կարող է գործածվել 10 տարբեր ձևերով։ Լավ։ Երբեմն տրական հոլովը մեզ օգնում է որոշել, մի ասեք, «Օ՜, այսօր քերականության օր է»։ Նախադասության, ուղագի և անուղագի խնդիրը։ Երբ մենք հունարենում օգտագործում ենք ուղական հոլովը, հիշեք, մենք մեզ արկում ենք որպես յենթակա, լավ։ Ես ինձ տալիս եմ նախադասության յենթակայի կարքավիճակ։ Իսկ այս մյուսների մեջ շարժման իմաստ կա։ Հիմա փորձեմ բացատրել, թե ինչպես է այս ամենը մեզ օգնելու։ Նախ եւ առաջ դա մեզ հնարավորություն է տալիս ավելի լավ հասկանալ։ Եկեք սա դնենք այստեղ։ Փոխենք տեղերը, այ այսպես։ Ահա, տեսնում եք, շրջանի մեջ եմ առել մեր այս 3 կապերը։ Ինչ է սա նշանակում թարգմանության դեպքում։ Առաջին բանը, որ ասում է, առանց որևէ հարցի, առանց կասկածի, այն է, որ այն կապը տեղի իմաստ ունի։ Հիմա փորձեմ բացատրել, թե ինչ է դա նշանակում։ Հիմա ուզում եմ հետ գնալ դեպի այն գաղափարը, որ նոր ասացի։ Դուք երբևէ որևէ մեկին հարցրել եք, ի՞նչ է կատարվում քո գլխում։ Հա՞։ Կարելի է ասել, որ մեր գլխի ներսում կատարվողը տրական հոլովն է։ Այստեղ ինչfor բան է կատարվում։ Իսկ ինչ կլինի, եթե ես վերցնեմ մի գաղափար, հետո սկսեմ իրականացնել այն։ Կյանքի կոչեմ։ Իմ գլխում միտք կա, իսկ ես կանգնած եմ տրական հոլովի շրջանի մեջ։ Իմ գլխում գաղափար է ծնվել։ Հիմա ես այն իրականացնում եմ։ Այդ գաղապարը պատկանում է Մելիսային, հետեվաբար դա սեռական հողովն է։ Այնին ո՞ւ ձե պատկանում։ Ես եմ մտածել այն։ Հիմա ես կանգնած եմ շրջանից դուրս։ Եվ ո՞մանք կարող են ասել։ Սա Մելիսայի գաղապարն է։ Այդ դեպքում նրանք կգիրառեն հայցական հողը որ ծույց տան։ Ուզում եմ ձեզ պատկերավոր բացատրել, որ པարսլինի ամեն ինչ։ Հիմա մի բան եմ ծույց տալու ձեզ։ Ես վիés կրկնելու եմ այն, ինչ ասացի, որովհետև երբ այս ամենն ի մի բերեք կարևոր իմաստ կտեսնեք։ Նրանով է ստեղծվել ամեն բան։ Այստեղ դուք կարող եք մտածել, թե շատ པարզ մի բան է տեղի ունեցել։ Նա ստեղծել է ամեն բան։ Բայց ի՞նչ կասեք, եթե ես սկսեմ այս sermer-ը ցանել այլ ձևով։ Նախքան որևէ բան արarելը, պետք է միտք լինի։ Փիլիպեցիների երկրորդ գլխում այսպիսի մի բան է ասվում. Թող ձեր մեջ լինի այն խոհեմությունը, որ Քրիստոս Հիսուսի մեջ էր։ Ճիշտ է։ Սկզբից պետք է միտքը լիներ, եւ այն թե այս մտավոր горծունեությունը հոր հետ էր կապված, թե որդու, մեր այս թեմայի համար կարևոր չէ։ Կարևոր է այն փաստը, որ գաղափար է ծնվել այն մասին, որ պետք է առարել։ Դրանից է սկսվել ամեն ինչ։ Եկեք այդ գաղափարն անվանենք արարման նախագիծ հիմա երբ նախագիծը կա ճարտարապետ է քարցում եւ ճարտարապետը հիմք է ընդունում այն ինչ նախագծված է եւ սկսում է կառուցել եւ դրանով զբաղվում է հիսուսը եբրայեցիների 12-րդ գլխում ասվում է նայենք հավատի զորա գլխին ու այն կատարողին հունարենում այստեղ ճարտարապետ բառն է նրան նաեւ անվանում են գլխավոր շինարար Այդ պատճառով էլ երբ մենք ասում ենք որ նրանով ստեղծվեց ամեն բան, ուզում եմ սա անկալեկ ոչ միայն այնի այն մաստով, որ նա խոսել է եւ ամեն ինչ ստեղծվել է ոչինչից։ Ուզում եմ հասկանալ, որ սկզբից եղել է նախագիծը։ Դա չի արվել կամ մաթեա կամ այնպես ալան դերշովիցներ ասում։ Դա պատահականություն չէ, թե չէ նա նորից կսկսեր, նա կրկին ու կրկին դա կաներ, բայց ոչ։ Նրա մտքում ծակել է նախագիծ։ Հետո պահանջվել է Վերցնել այդ պլանը, նախագիծը եւ ճարտարապետի օկնությամբ սկսել կառուցել, ծրագիրը իրականացնել։ Այդ պատճառով էլ, եթե նա եկար արչագործությունը չէկ կարող մտածել, թե դա հան պատրաստից էր, այդ ամենը կանխամտածված էր։ Այդ միթքը ցաքել էր նրա նով։ Հիմա եկեք անցնենք յուր սարտահայտությանը եւ կտեսնենք թե ինչու որոպես օրինակ բերեցի կառուցելը նրա միջոցով սա հունարենում սերրական հոլովով է դա բխում է նրանից սերրական հոլովը պատկանելիություն է ցույց տալիս ձեր աստվածաշնչում էս է դրված ապաթարց է ս անգլերենում դա ցույց է տալիս սերրական հոլովը այստեղ կիրառվում է սերրական հոլովը որը նշանակում է որ ինչ որ բան բխում է նրանից նրանից էր գալիս ինչ վերաբերում է արարմանը ապա եթե նախագիծը նրա գլխում էր եւ բխել էր Նրանից նրա մտքում էր ցակել։ Մենք միանգամից եզրահանգման ենք գալիս։ Փակում ենք թեման, որ إل չանդրադառնանք սրան։ Նա չէր կարող արարվել, եթե նա էր արարիչը, և եթե ամեն բան սերել է նրանից, նա չէր կարող արարվել։ Ես փորձում եմ տարբեր ձևերով մոտենալ սրան, բացատրել ձեզ այն, ինչ ասում էին, ընդդում էին հերետիկոսները, ցույց տալ ձեզ տեքստի ճիշտ իմկնաբանությունը։ Եվ վերջապես, այս միուսը նայենք։ Նրա համար, որը հունարենում հայցական հոլովով է, այն նշանակում է հետևյալը. այսպես ասենք, ես եմ արել այս ամենը, ես նախագիծ եմ ստեղծել, հետո կյանքի եմ կոչել, այնինչ նրանից է գալիս սերական հոլովն է, նրանից է բխում, եւ դա նպատակ է ունեցել։ Այդ ամենը նրա համար էր։ Նա է այդ ամենն արել։ Մտածել է, գործել է եւ կյանքի է կոչել իրականացրել է հենց իր համար այնպես որ անհնար է որ նա արարվեր Մենք խոսում ենք այն մասին, թե ով է Քրիստոսը, որովհետև այս համարներում գիտեք թե ոճ, գուցե ձեզնից ոմանք այնքան երկար չեն ուսումնասիրել Աստվածաշունչը, ոմանք էլ դա արել են տարիներով։ Գիտեք թե ոճ, սրանցում Ամենախորը Քրիստոսաբանական բացատրությունն է, որը հավանաբար զիջում է Թերևս միայն եբրայեցիների գրքին։ Եբրայեցիների առաջին գլխին եւ Աստվածաշնչի 1 կամ 2 այլ համարներին։ Այդ պատճառով էլ անհրաժեշտ է սրանց ուշադրություն դարձնել։ Եվ գիտեք ինչու եմ այս ամենն ասում, որ պեսի པարզ լինի, որ այս համարը մեզ հստակ ասում է, որ նա է ստեղծողը։ Ամեն ինչ նրանից է եկել, նրանով է ստեղծվել եւ նրանից է բխել։ Սա մերժում է այն գաղափարը, որ Քրիստոսը կարող էր երբևէ ալկերփ հայտնված լինել, քան հավերժությունն է։ Եվ Աստվածաշնչում շատ հատվածներ կան, որ հաստատում են սա։ Գուցե դուք չեք հավատում Աստվածաշնչին եւ ոմանց նման կասեք՝ դեդա ոչինչ չի ապացուցում։ Բայց եթե դուք կարդում եք Աստվածաշունչ կամ պատրաստվում եք դա անել, ուրեմն ըն ընթունեք այս ամենն Աստվածաշնչի միջոցով։ Այստեղ կան բաներ, որոնք կկրկնվում են։ Օրինակ հայտնության գրքում նա ասում է՝ Ես եմ այ� Ալֆան եւ Օմեգան, սկիզբն ու ավարտ ամբողջ գաղափարը վերցնել մդքնի մեջ էր ես եմ մդքի սկիզբը ես եմ նաև մդքի ավարտը ես դա արել եմ ինձ համար ես եմ αն ու ωն առաջին ու վերջին հայտնության գիրքը այս ամենն ապացուցելու տարբերակներից մեկն է մյուսը հովանեսի ավետարանն է որտեղ նա ասում է ես կամ նախքան աբրահամա ես խոսում եմ երրորդությունում նրա հավերժական արկավիճակի մասին այնպես որ երբ ոմանք ասում են նա արարվել է ուզում եմ վստահ լինենք որ դա այդպես չէ մենք այս ամենը քննարկում ենք ворծրենք այդ կասկածները եւ վստահ լինենք որ հասկանում ենք թե ով է արարել ամեն բան գիտեք երբ կարթում եք աստվածաշունչը կարող եք այնտեղ տարբեր հատվածներ գտնել որոնք ավելի parzen դարձնում սա օրինակ եփեսացիների գրքի երկրորդ գլխի 10-րդ համարը որտեղ դե� ասվում է որ մենք տiroջ ինչն ենք ստեղծագործությունը ճիշտ է ինչպես գիտեք դա հունարեն պոйма բառն է որը նշանակում է Քրիստոսով ստեղծված ենք լավ գործերի համար որ աստված նախապես պատրաստել է մեզ համար ալկեր passած աստված այս ամենն արել է արարման ժամանակ ամեն ինչ նախապատրաստել է բայց որոշակի նպատակով այլ ոչ թե հենց այնպես մեր օրերում մնացել է միայն այս հենց այնպեսը Իփրդա է այն ամենն, ինչ պետք է իմանալ, բայց ոչ նա նպատակ է ունեցել։ Աինպես որ երբ սկսեք դիտակցել, որ նա ամենն արել է որոշակի նպատակով, այլ ոչ թե կամա-հակամա, դուք միանգամից սկսսեք հասկանալ, որ դուք արարչագործության մի մասն եք։ Տiroչն են երկիրը եւ նրալիությունը, աշխարհն ու նրա բնակիչները։ Դուք գիտեք այս տողերը կորընթացիների եւ սաղմոսների գրքերից։ Սա պետք է որ հստակ մի բան փոխի ձեր սրտերում։ Եթե նա այդքան մեծ ուշադրություն է դարձրել սկզբից մտածել է հետո իրականացրել եւ նպատակ է ունեցել ապա ձեր կյանքն ու իմ կյանքը ներառված են նրա նպատակի մեջ եւ իմ կարծիքով այս ուղերձը կարող է մොරածված լինել Հիշում եք, որ մի քանի շաբաթ առաջ խոսում էին Աստոգ ոգի մասին։ Սա կարող է քրիստոնեական աշխարհի մռածված ուղերձը լինել։ Տերը նպատակ ունի։ Գիտեք, ո՞նց միշտ ասում են, երբ մարդիկ ված դրության մեջ են կամ ցավ են ապրում։ Ու աստված քեզ համար նպատակ ունի գնա խոսիր նրա հետ։ Իրականությունն այնն է, որ եթե ամեն ինչ ծրագրված է, մտածված է, Եվ գալիս են նրանից, նայլ իրականացրել է։ Սա նշանակում է, որ դուք եւ ես պատահականություն չենք, մենք ներառված ենք նրա ծրագրում։ Նա կանչել է ձեզ, նա ձեզ ընտրել է ախապես, նույնիսկ նախքան այն, երբ դուք նրան ճանաչել եք, որ ի՞նչ ծրագիրի մասը լինեք։ Ձեզնից ոմանք, ովքեր ինձ լսում են, այսօր նույնիսկ կասեն, դեلافս արդեն ճապից դուրս է վեր է իմ անկալումից։ Ես կարող եմ ընդհանեն մի բան ասել, որ կտանեք ձեզ հետ։ Հետո արդեն գույսը էլ չմիանাক մեզ, բայց ասածը աս ձեր մտքի մեջ կմնա։ Այն անդադար կպտտվի ձեր մտքում դեռ երկար ժամանակ։ Եվ ես գիտեմ, որ շատերն ինչ-որ մի բանի վրա սևեռվում են։ Օրինակ, որ որոշ մարդիկ շփոթվում են հոր եւ որթու հարցում, եւ գույսը դեռ կանգ առնենք այս գաղափարի վրա։ Բայց հիմա ուզում եմ ընդգծել, որ այն ամենն ինքն արարվել է նախապես է ծրագրվել եւ նպատակ ունի սաղմոսների 19-րդ գլխի առաջին համարում ասվում է երկինքը պատում է աստծո փարքը եւ երկնքի հաստատունը հրճակում է նրա ձերքի горծերը անգամ երկինքն է փարաբանում տiroչը դուք կարող եք ամեն օր տնից դուրս գալ նայել վերև եւ տեսնել միայն կապույտ երկինքն ու մի քանի ամպ իրականում չեք նայի երկնքին եւ մտածի ահա թե ինչ է նա արել Գիտեք սա វិճելի հարց է։ Մեր օրերում հատկապես երիտասարդությանը ներ շնչել են, որ մարտիկ ստեղծվել, առաջացել են ամեոբայի բջիծ կամ ասենք կապիկի, բայց փորձենք հասկանալ։ Ստացվում է, որ դուք կամ փոքր զանգվացից եք առաջացել՝ տիղմի կտորից կամ կապիկից։ Կներեք, բայց երբ ես մտածում եմ, որ Աստված Ուշադիր է, մանրուկների նկատմամբ վերցնենք օրինակ թրջուններին, որոնք թրջում են հենց այդ ձևով, եւ այդտեղ ամեն դետալ առarchագորցության մեջ։ Կներեք, որ սա ասում եմ, բայց ես չեմ կարծում, որ նա ուղակի ասել է։ Հիմա այստեղ գցեմ այս փոքրիկ գերանը եւ տեսնեմ, թե ինչ դուրս կգա դրանից։ եւ խնդրեմ, ամեն ինչ արարเวց։ Այո, չեմ կարծում, որ ամեն ինչ այդպես է եղել։ Եթե կարդանք նոր կտակարանը հռոմեացիների 11-րդ գլխի 36-րդ համարը, այնտեղ ասվում է, որովհետև նրանից, նրանով սա ցանոտ բան է, չէ՞, ու նրա համար է ամեն բան, նրան Փարք Հավիցյան, ամեն։ Հիմա ուզում եմ այստեղ մի ուրիշ բան ցույց տալ։ Ուզում եմ դանդ գծել, որովհետև մեր այս տեքստում երկու տեղ գրված է տապանտա։ Սամեկ։ Մյուսն էլ պետք է որ այստեղ լինի, տապանտա։ Երորդն էլ կա։ Եթե ճիշտ եմ հիշում, այն 17-րդ համարում է։ Այո, համար 17։ Հետո եւս մեկը կտեսնեք 18-րդ համարում այնտեղ շեղագրով է գրված եւ այստեղ սակրկնվում է 3 անգամ։ 3 անգամ ընդգծվում է ամեն բան։ Ուզում եմ իմանակ, որ եթե Պողոս Արաքյալի պես մեկը, որը գրել է Նոր կտակարանի 2/3-ը, շեշտում է այդ ամեն բանը, ուրեմն դա նշանակում է ամեն ամեն ինչ։ Սա ներառում է ամեն բան։ Հետո նա գրում է, ինչ երևում է եւ չի երևում։ Եվ երև պետք չէ այստեղ կան գառնելու մտածել։ Լավ, սա նշանակում է Սա նշանակում է այն բաները, որ կարող եմ տեսնել եւ նրանք, որ չեմ կարող, բայց եթե շարունակենք կարդալ, տեքստում գրված է թե գահերը, թե տերությունները, թե պետությունները, թե իշխանությունները։ Այս բարերը մենք տեսել ենք նաեւ ուրիշ համարներում՝ հատկապես պետությունները եւ իշխանությունները։ Այս երկու բարերը կարդում ենք նաեւ Եփեսացիների 6-րդ գլխում։ Այնտեղ ասվում է, որովհետեւ մեր պատերազմն նարյան եւ մարմնի դեմ չէ, այլ իշխանությունների եւ պետությունների դեմ։ Արխոս, էքզուսիոս Սրանք այն բարերն են, որոնց սովորաբար ասոցացվում են ընկած հրեշտակների կամ դիվային արարածների հետ։ Հիմա տեսեք, թե ինչ է նա ասում։ Երբ նա ասում է ամեն բան, նախոսում է տեսանելի եւ անտեսանելի բաների mass-ին, ծեր եւ իմ mass-ին։ Անտեսանելին կարող է լինել ատոմը, քվարկը, նեյտրոնը։ Նույնիսկ կամին, որը չենք կարող տեսնել, անտեսանելի բաները։ Մի մտածեք, թե ես ուղակի երևակայում եմ, բայց տեսեք, ասվում է գահերը։ Կուրիոտ էտես ստերությունները։ Ինչպես տեսնում եք սրանք արքայ եւ էգզուսիայի բարերն են։ Իդեպ միագբարը, որ եզակի թվով է, դա հետաքրքիր է։ Գահեր բառն է։ Իրականում ոչ թե գահեր է, այլ գահ։ Իսկ հոգնակիով է իշխանությունը։ Պետություններ հոգնակի է, իշխանություններ հոգնակի է։ Սա մեզ ինչ-որ բան է ասում։ Կողոսյայում մարտիկ էին հայտնվել, որոնք ոչ միայն Քրիստոսին հդկացրել էին ավելի ցածր կարգավիճակ հրեշտակներից ել ցածր, այլ նաև բարձր դիրք էին վերագրել հրեշտակերին՝ և բարի, և չար։ Իս քրեշտակաբանությունը մի տեսություն է, որին շատերն են հավատում։ Ոչ բոլոր հրեաները, բայց ոմանք, եւ նույնիսկ քրիստոնեական հավatքում կան մարտիկ, որոնք հրեշտակներին են երկրպագում։ Եվ սա այնն է, ինչից ուզում է զերծ ողոսը, երբ ասում է գերց խոնարությամբ եւ հրեշտակների պաշտամունքով։ Եվ կա պատճառ թե ինչու է այս ամենը նհենց այսպես գրել։ Տեսեք, երբ մոլորությունը սկսում է ներթափանցել ինչ-որտեղ, մարտիկ հեշտությամբ սկսում են, եւ սա շատ པարզ է։ Կողոսյայում մարտիկ սումեն ուրիշներին փնտրել երբ շփոթմունք կամ հերետիկոսությունը ներթափанցում են նրանք փորձում են այլ վայրերում փնտրել այն տեղեկությունները որ իրենց պետք էին իսկ այս ժամանակ չկար աստվածաշունչ որը մենք ունենք կար հին կտակարան գուցե սեպտուագինտան հունարեն թարգմանությունը նորը չկար եւ այսպիսի նամակներ էին գրվում բայց նոր կտակարան որովհետեւ այս դիցին չկար եւ ամեն ինչ ավարտվում էր նրանով որ մարդիկ գալիս էին եկեղեցի եւ ներթափанցում այնտեղ Շեղում ուշադրություն նավետարանից, որը խարոզվել էր, իսկ դրանում ամեն ինչ Քրիստոսի վրա է կենտրոնացած։ Ձեր փրկության, ձեր համար վճարված ֆրկագնի հաստության վրա։ Նրանք շեղում էին ուշադրությունը։ Օ՜, դելա, ուրիշ տեղերում իմաստություն փնտրեք եւ սաբերեց։ Գնոստիցիզմի եւ գնոստիկ հերետիկոսությունների Նույն բանը հիմա է։ Եթե լավ նայեք, դա շարունակվում է մեր օրերում։ Ահա թե ինչու ասացի, որ սա պարզապես հին նամակ չէ։ Ընթունեք սա որպես ինչ-որ բանի օրինակ, որը ոչորս արդիական է։ Հերետիկոսությունը հիմա էլ է, է ներթափանցում եկեղեցի։ Մարտիկ նախքինի պես, իմաստությունը այլ տեղ են փնտրում, չե։ Նույնիսկ քրիստոնեա մարտիկ։ Եվ ես չեմ ասում Պետք չէ մտածել կամ կարդալ։ Ես կողմ եմ դրան։ Ես առաջինը կլինեմ, որ կխրախուսի ձեզ կարդալ եւ սովորել ընդվորում խորությամբ։ Այնինչ չեմ խրախուսում կողոսյայում կատարվող գործընթացներն են, որոնք հիմա էլ շատ եկեղեցիներում կան։ Ինց համար մեկ է թե ինչ դավանանքի է։ Ցանկացած բան, որ շրջանցում է, շեղվում է նրանից, ինչ ասում ենք մենք, ծառայողներս, հովիվներս, յուրաքանչյուրը ով կանգնած է ամբիոնի մոտ, Ինչ դավանանքի էլ, լինեք, երբ հերանում եք ավետարանից եւ ուրիշ բան քարոզում։ Գիտեք, դա մի քիչ նմանվում է ինքնագործունեության։ Կստացվի, որ կա Հիսուսը եւ ելի ինչ որ բան, բայց կամ Հիսուսն ամենուր է, ամեն ինչի մեջ, ամեն բան նրանով է, նա ձես համար է եւ ձեր մեջ, կամ ոչ, երրորդ տարբերակ չկա։ Իմ դժգոհությունն ու նեղվածությունը նրանից է որ շատ մարդիկ չեն հասկանում, որ երբ սկսում ես այսպիսի տեքստ ուսումնասիրել, հասկանում ես, որ այն parunakume տեղեկություններ, որոնք վերցնում ու քոնն ես դարձնում, նույնիսկ եթե այդ ամենը հունարենով է։ Գիտեմ, այստեղից հեռանալու եք այն զգացողությամբ, որ ինչ-որ բան ավելի լավ եք հասկացել։ Եվ եթե մեկն այսօր գա ու ասի, «Քրիստոսն արարել է», դուք կարող եք հետ գալ այս տեքստին եւ հիշել այն, ինչ ասել եմ, ծույց եմ տվել, որ միայն այս կապերը, հունարեն կապերը Դա անհնար են դարձնում։ Սա առաջին հերթին, երկրորդ հերթին, երբ ես կարթում եմ ավետարանը, հին ու նոր կտակարանները, կրկին ու կրկին գտնում եմ արարչագործության գաղափարը, որ tiroч ստեղծածները փարաբանում են նրան։ Արարչագործությունը հենց այդ նպատակով է արվել, եւ մենք գալիս ենք փարաբանության տուն։ Սա որոշ մարդկանց համար է, մuzum ասել։ Մենք պետք է դանենք, դա մենք պետք է գովերքենք, մենք առարչագորցության մի մասն ենք, բայց եթե մենք մեզ դրա մի մասը չենք համարում, հաճախ մենք նույնիսկ ցոց չենք նրան փառաբանելուն այնպես, ինչպես աստվածաշունչն է նկարագրում այդ փառաբանությունը։ Սաղմոսների գրքի վերջին սաղմոսն ասում է. Շունչ ունեցող ամեն արարած, թող օրնի տiroչը։ Չգիտեմ թե ինչպես եք հասկանում սա։ Գուցե երբ լսում ենք Թրչունների ճրվողյոնը, նրանք այդպես փառաբանում են տiroչը։ Չենք կարող դ գիտեմ, բայց ես գիտեմ, որ մարդկությունը, որ նարարվել է ավելի շատ ժամանակ է ծախսում տխրելու եւ ողոքելու վրա, քան փառաբանության։ Հիմա ուզում եմ ասել, որ սա հետաքրքիր է։ Եթե կարդանք երկրորդ գլուխը, կտեսնենք, որ այս ամենը բացատրություն ունի։ Երկրորդ գլուխը ողոսը գրել է մարդկանց համար, որոնք նրա հետ անձամբ ծանոթ չեն եղել։ Այդ մասին ասվում է առաջին համարում, բայց Երկրորդ եւ երրորդ համարներում նա ասում է, որ պեսի նրանց սրտերը մխիթարվում են սիրով միմյանց միանալով եւ ամենայն ճոխությամբ հասնեն կատարյալ իմաստության, իսկ سرا վրա եկեք կանգ առնենք։ Ամենայն ճոխությամբ հասնեն կատարյալ իմաստության։ Ահա թե ինչի մասին է այս ուղերձը։ Իմաստության։ Եվ ոմանք կարող են ասել, ես անգլերեն լավ գիտեմ, հասկանում եմ ինչ է ասում։ Բայց ես խոսում եմ խորը շերտերի մասին, հերետիկոսության, բացարձակ, աներկբա կրճատման կամ վերացման մասին։ Ուզում եմ ընդգծել սա, այնպես որ մենք խոսում ենք այս կատարյալ իմաստության հասնելու մասին։ Ահա թե ինչու եմ այս ամենը գրել։ Շատ մարտիկ կան, որոնք եկեղեցի կամ եկեղեցիներ են գալիս։ Եվ երբ սկսում ես խոսել երրորդության մասին, Այն մասին ինչ արել է երրորդության յուրաքանչյուր եակ մարդիկ շփոթվում են, չեն հասկանում։ Օ՜, նրանք շատ բաներ են ասում այդ մասին։ Ահա մի օրինակ։ Իրականում ես կարիք չունեմ ամեն ինչ իմանալու, կարիք չկա որ ուսումնասիրեմ։ Ոչ դուք սխալվում եք։ Մենք բոլորս էլ ավելի խորը հասկանալու կարիք ունենք։ Որքան շատ եք խորանում այս գրքի մեջ, որքան շատ եք ուսումնասիրում բնօրինակը, այնքան շատ բան է կատարվում։ Եթե կուզեք անվանեք, սա ավելի լավ ընկալում։ Երբ ձեր աչքերը բաց են, համոզվածություն նաճում է, աճ է տեղի ունենում։ Ավելի զգույշ եք վերաբերվում նրան, թե ինչպես հասկանալ տեքստը, ինչպես դրան վերաբերվել, բայց եկեք շարունակենք կարդալ։ Նա ասում է, հասնեն կատարյալ իմաստության, այսինքն աստծու եւ հոր եւ Քրիստոսի խորուրդը ճանաչելուն, որի մեջ են թաքնված իմաստության եւ գիտության բոլոր գանձերը։ Սա հետա-գրքիր է։ Ուղակի կարդանք հաջորդ համարը։ Այս ասում եմ, որ պեսի ոչ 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 ձեզ հrapuriч խոսքերով չմոլորեցնի։ Եվ հիմնականում շատ տեղերում է այսպիսի բան կատարվում։ Փոխարենը մարդկանց ասեն, այն ինչ կա։ Գուցե մարդիկ իրոք քննադատում են եւ ասում՝ գիտեք դուք շատ կոպիտ եք խոսում։ Մենք եկել ենք, որ լսենք մեկին, որը հաճելի բաներ է ասում։ Այնպես է անում, որ մեզ լավ զգանք։ Բայց ես նրա համար չեմ այստեղ, որ ձեզ հոգևոր մերսում անեմ։ Ես այստեղ եմ սովորեցնելու համար, այնպես որ եկեք մի բան հասկանանք։ Ցանկացած մեկը կարող է խապել, ցանկացած մարդ կարող է մոլորեցնել մյուսին, եթե նա իրոք ինչ-որ բաներ չգիտի։ Գիտեք, դա այսպես մի բան է։ Մեր մշակույթը, օրինակ, ֆիլմերն ու հերրոստատեսությունը։ Մեզ ինչ-որ բան են ասում։ Մենք ինչ որបាន ենք նայում հերոստացույցով եւ մեզ սկսում են թելադրել, թե ինչպես պետք է լինի ամեն ինչ։ Խոսենք սերիալների, ռեալիթի շոուների կամ նմանատիպ այլ բաների մասին։ Մենք նայում ենք եւ սկսում ենք հավատալ, որ ամեն ինչ հենց այդպես էլ կա, այդպիսի տեսք ունի, բայց փորձեք հարցնել այդ մասնագիտության տեր մարդկանց, նրանք կասեն. գժվել է քինչ որպեսի ոչ ոք ձեզ չմոլորեցնի։ Ահա թե ինչ է ասվում Աստվածաշնչում, բայց գիտեք, մենք պարզապես մտածում ենք՝ օ, մենք սա կարթանք, իսկ ինչ որ մեկը ում սա իրոք ուզում է թող մեկնաբանի մեզ համար։ Ես դες չեմ ներկայացնում իմ կարծիքը։ Ես մեկնաբանում եմ լեզուն։ Եվ դրա միջոցով ուզում եմ ձեզ ցույց տալ սովորելու կարևորությունը։ Ոչ բոլոր ուղերձները պետք է այսքան մանրամասն լինեն, բայց այստեղ կարևոր է փորփրել եւ հասկանալ Ինչու երբ խոսում ենք ጢրոջ արարչագործության մասին, իմացեք, դուք պատահականություն չեք, ես պատահականություն չեմ, դա նպատակ ունի։ Նրա արարումը նպատակ է ունեցել իհարկե, որն առաջինը ապականել են Ադամն ու Եվան։ Իսկ հետո իհարկե մեր նամակում խոսվելու է հաշտեցման մասին, այն մասին, թե ինչպես Հիսուսն ամեն ինչ արդեց։ Նա իր կյանքը զոհաբերեց, գողգոթա բարձրացավ եւ մահացավ խաչի վրա։ Նա աշխարը հաշտեցրեց ጢրոջ հետ։ Նայրարյանը վճարեց, որ մենք կարողանանք կրկին կապ հաստատել Տիրոջ հետ։ Հովանեսի 17-րդ գլխում քահանայապետական աղոթք կա, որ նagrի է առել։ Հիսուսը Հովանեսի ավետարանում աղոթում է, որ պեսի բոլորը մեկ լինեն, ինչպես դու հայր իմ մեջ եւ ես քո մեջ, որ պեսի բոլորը մեկ լինեն։ Սա է արարչագործության փափագը, որ բոլորը մեկ լինեն Քրիստոսի մարմնով։ Մյուս բանը, որ նանդ գծում է այս համարում, Տեսերական ուժերն են, որն աննշում է։ Եվ լավն են նրանք, թե ո՞widehat։ Կարծես այդ արարածների 4 դաս կա։ Չեմ ուզում շատ երկար կանգ առնել այս մտքի վրա, բայց այստեղ կարևոր բան կա։ Հավանաբար նկատել եք, որ Պողոս Արաքյալը իր նամակներում չի գրում ավելորդ կամ դատարկ բաներ։ Այդ պատճառով էլ երբ նա ասում է, որ ամեն բան արարվել է Նա միա ժամանակ ասում է, որ եթե վերցնենք այս 4 տիպի արարածներին, լինեն դրանք անկած կամ լավ հրեշտակներ, նրանք նույնպես արարվել են։ Սա հաստատում է այն, ինչ գրված է Աստվածաշնչում։ Հրեշտակները ստեղծված էակներ են, այնպես որ անկամ եթե մենք վստահ չենք, դրա հաստատումը կա։ Եվ այս ամենն անելու համար պատճառ կա։ Գիտեք ինչի մասին եմ ուզում որ մտածեք։ Ահա թե ինչի։ Ուզում եմ վերադառնալ այս 3 կապերի իր արման թեմային Երբ մենք խոսում ենք նրանով բարի եւ արարման մասին ես դրան չեմ նայում միայն մակերեսորեն Փաստ է այն, որ սկզբից մິດքն է եղել Եվ երբ Բանը, Լոգոսը, որի մասին գրված է Հովանեսի առաջին գլխում, երբ Լոգոսն արտաբերվում էր եւ երբ Լոգոսը հայտարարվում էր, դա ողակի բերանը բացել փակել չէր Դա նրա համար էր, որ ամեն ինչ կյանք կստանա։ Նախ եղել է միտքը, հետո նոր խոսքը, իսկ հետո խոսքն իրականացվել է։ Այս ամենը տեղի է ունեցել նրա միջոցով եւ նպատակ է ունեցել։ Հուսով եմ, parze, որ այս ամեն բանը արարվել է։ Իդեպսա մի բան է, որ տեղի է ունեցել անցյալում։ Եվ տարօրինակաբար այս երկու դեպքում էլ արարվել բառը կրավորական սերի է, որը աստվածային կրավորականն է։ Հունարենում այդպես է կոչվում։ Մենք կարող ենք ասել ամեն բան ստեղծվել է նրանով։ Եկեք վերադառնանք իմ շրջանին եւ մտածենք։ Ծննդոցի առաջին գլխի առաջին համարի մասին այս շրջանի ներսում։ Նա ասաց՝ «Թող լինի»։ Եվ արարչագործությունը սկիզբ առավ։ Եվ ես կարծում եմ, որ եթե նայեք այն տեսանկյունից, որը փորձում եմ նկարագրել, կտեսնեք, որ միտքը նախապես ունենալու գաղափարը խոսում է ծրագրի մասին, որը պաթահական չէ։ Մարդիկ գուցե ուզում են առרճագործության մասին խոսել եւ այնպես ներկայացնել, թե դա պաթահականություն է, բայց դա այդպես չէ։ Եվ երբ մենք խոսում ենք այս կապերի մեջ արտահայտված գործողության մասին, նրա միջոցով, ամեն բան նրա միջոցով է ստացվում է որ նա եր իրականացնողը նա եր գործիքը իրականում ուզում եմ ցույց տալ կապերի գործածման 10 եղանակ եթե կարծում եք որ լուն ուխտ եմ դարձնում մի փոքրիկ կապի պատճառով ուրեմն հիմա ցույց կտամ այս փոքրիկ այն կապի կիրառման 10 ձև Սա նոր կտակարանում կապերի գործածության ցանկն է, որոնք հանդիպում են կարծեմ 2752 անգամ, բայց մենք 10 տարբեր եղանակներով կարող ենք մեկնաբանել այս փոքրիկ կապը։ Հիմա հերոստատեսության ազդեցության տակ գտնվող որոշ մարտիկ կարող են ասել՝ միթե նույն բանը չէ, երբ աստվածաշնչում գրված է, նրանով կամ նրա հետ, կամ նրա համար։ Ինչ ասեմ, ուրեմն բաց է քողել այն ամենն, ինչ նոր ասացի, այլ կերպ ասած՝ ծրագիր եղել է, այն ռազմավարական էր, այն պատահականություն չէր։ Հաստատ հենց այնպես չէր։ Դուք գիտեք, կլինեն մարդիկ, որ կասեն։ Ինչ է չեք կարող այս միջոցով կապը ուղղակի թարգմանել։ Ոչ, սա շատ հատուկ դեպք է։ Այստեղից է հիաստապությունս աստվածաշնչի թարգմանիչներից։ Չեմ ուզում ձեզ ձանձրացնել դրանցով, բայց կանոններ կան։ Եթե այստեղ տրական հոլովն է, որը գալիս է անznական կապից հետո, դա նրա համար է, որ բայն այստեղ է գտնվում։ Սա մեզ ասում է, որ այս բառը կարող է միայն տրական հոլովով լինել։ Ինչը մեզ վերադարձնում է նրանով բառին, ոչ թե նրա միջոցով կամ նրա համար։ Բացեք ձեր բառարանները, նույնիսկ դուք անգլերենի քերականագետներ, և կտեսնեք ինչ եմ ասում։ Կապերը կրում են, փոխանցում են իմաստային տարբեր երանգներ։ Սա բացարձակ ճարզ է։ Մենք կտակ չենք անում թարգմանության հետ։ Եվ ինձ դուր է գալիս այն փաստը, որ իմ այս տեքստը առաջին գլխի 16-րդ համար ներառում է Քրիստոսի горծունեության 3 ասպեկտները. նախ մտային горծընթացը, որը նրա գլխում է, նախքան ինչ որ բանան էլը։ Հետո այն, ինչ նրա միջոցով արվեց, եւ վերջում այն միտքը, որ ինչ որ արվեց, արվեց նրա համար։ Այս տեքստը մեզ ավելի ճարս պատկեր է տալիս։ Ասում է, որ Քրիստոսը արարիչներ, սրանք Պողոսի խոսքերն են։ Իմը չեն։ Եվ հետո սկսում ենք Կարդալ Աստվածաշունչը եւ գտնել այս գաղափարների հաստատումները։ Հայտնաբերում ենք, որ դրանք հաստատվում են կրկին ու կրկին։ Եվ Սուրբ Հոգու դեպքում էլ է նույնը։ Հիշում եք, որ Հովանեսի ավետարանում Հիսուսը կարևոր խոսքեր է ասում։ Ավելի լավ է, որ ես գնամ։ Թե՞ չէ, Մխիթարիճը ձեզ մոտ չի գա։ Տեսնում եք Սուրբ ոքինն էլ իր։ Հստակ գործն ունի։ Եվ եթե Կարթան Հովանեսի Ավետարանը այնտեղ པարզ ասվում է, նա ամեն բան ձեզ կուսուցանի։ Նա մեզ կօգնի սովորել, կօգնի voraչենք։ Նա վստահություն կսերմանի մեր սրտերուն, կբացի մեր աչքերը։ Կօգնի որ լավ հասկանանք։ Հայրը ուղարկեց որթուն։ Եվ ես սիրում եմ այսպեսի մի բան անել, երբ խոսում եմ ворթու որ մասին, որովհետև вороշ մարդիկ շփոթվում են հոր եւ ворթու հարցում։ Մենք Հիսուսին ասում ենք, կոճում ենք ворթի, որ որովհետև նա մարմին է առել։ Կարելի է ասել մարդու տեսքով է աշխարհ եկել։ Բայց հիմա եթե վերցնեմ ամբողջ երրորդությունը եւ միասին դիտարկեմ, ապա այն ամբողջությամբ ներգրավված է արարչագործության մեջ, իսկ Քրիստոսը արարչագործությունն իրականացնողն է։ Ո՞նցի արարվել։ Քրիստոսի դեպքում կարող ենք այսպեսի մի բան Գուցե այսպեսի քննարկում է եղել։ Հիմա Երևից իծաղելի տեսք ունեմ, բայց այն ժամանակ հայրը ворթուն հեշտությամբ կարող էր ասել հիմա ворթից։ Այնքան էլ հիմա չէ, որովհետև ворթին դեռ մարմին չեր առել։ Դու ես լինելու այն միջոցը, որով այս ամենն ինիրականանալու է։ Եվ երբ կարդում ենք ծննդոց գրքի սկիզբը այնտեղ ասվում է. Խավար էր եւ Աստու հոգին շրջում էր ջրերի վրա։ Այստեղ անմիջականորեն տեսնում ենք երրորդությունը։ Եվ այս մասին նախ կինում եմ խոսել։ Ծննդոց գրքի սկզբում օկտագործված է Եբրայերենի հոգնագի թիվը՝ 엘ոհիմ։ Սա հոգնագի ով է։ Ինչը հենց այստեղ մեզ հուշում է, որ խոսքը ոչ թե Եզակի թվով Աստո մասին է, այլ երամիասնության, որն առարել է։ Տեսեք, իմ ասացի մեջ չկա այնպիսի բան, որն ապացույց չունենա, որ չկարողանանք նայել ու տեսնել։ Աստված է։ Այս ամենն արարել եւ Քրիստոսն այն ցորցիկն է, որն որ իրականացրել է դա։ Այստեղ նույնիսկ տեսնում ենք, որ գրված է այնինչ երևում է եւ չի երևում։ Ինչ երևում է, ես ձեզ տեսնում եմ։ Ինչ չի երևում։ Ինչ կասեք այն մարդկանց մասին, որոնց ես այլևս չեմ տեսնում։ Ինչ կասեք հրեշտակայինիակների մասին, որոնք բավականին հաճախ են հանդիպում աստվածաշնչում եւ որոնց չենք տեսնում։ եւ խնդրում եմ մի ասեք, ես հավատում եմ միայն բարի հրեշտակերին։ Այդ դեպքում գնացեք միտեղ հեծանիվ քշելու։ եւ դուք գիտեք, եթե կա լույս, կանա եւ խավար։ Ինչ կարող մեկը լինել առանց մյուսի եւ նրա ասածն այն է, որ Նույնիսկ այս երևույթներն են արարրվել։ Աստված է արարել դրանք, եւ նա իշխանություն ունի դրանց նկատմամբ։ Երբեմն ինձ թվում է, որ մենք մոռանում ենք, չենք հիշում, որ քրիստոնեությունը ըստ էության պայքար է հոգու համար։ Եվ ես, ես չեմ կարող Ձեզ ասել, թե ինչպես շրջանցել փոսերը, կյանքի սուղակները, չեմ կարող ասել, թե ինչպես ջրի երեսին մնալ, բայց ես կարող եմ Ձեզ մի բան ասել յուրաքանչյուր նովիր սիրտը եւ միտքը цаրայեցնում է աստծո ասածներն ուսումնասիրելուն թիրախ へ դառնում նա դառնում է ակտիվ թիրախ կարեւոր է որ ողքեվորությունը մեծ լինի ես անցել եմ դրա միջով կարդացել եմ հարյուրավոր եթե չասեմ հազարավոր նամակներ մարդկանցից որոնք նույն ճանապարհն են անցել ինչ ես Ես չեմ ասում եկեք դեպի Հիսուսը եւ ամեն ինչի አስքանչ կլինի ասում եմ եկեք դեպի Հիսուսը եւ կսկսեք շատ դժվար մի ուղեվորություն որովհետեւ լինելու են փորձություններ լինելու են գայթակղություններ դրանից ոչ բոլորն են գալիս անկած եւ աներեւույթ եակներից նրանցից որոշներին մենք գիտենք եւ այո կլինեն մարդիկ որ կվիճեն այս հարցում բայց Աստվածաշունչը շատ հստակ ասում է ծննդոցի 22-րդ գլխում Այս դեպքերից հետո Աստված փորձեց Աբราհամին, որտեսնի թե ինչ կաներ ասրտում։ Նա կամ կաներ ծիրոճ ասացը կամ ոչ։ Ես այսօր զեզասում եմ, եթե այս տեքստից որևէ բան ձեր սրտում արձական կը գտել, այդպես էլ պետք է լինի։ Նա ծրագիր է ունեցել։ Նա, ինչպես ասված է Եբրայեցիների 12-րդ գլխում, ճարտարապետ ու արարիչն է։ Սա նշանակում է ոչ միայն որ նա ճարտարապետն է, այլև այն, որ նա է արել ամբողջ աշխատանքը նա մտածել է նա իրականացրել է իր մտածածը գլխավոր շինարարի միջոցով նրա зерքի աշխատանքի միջոցով եւ նա արել է դա ստեղծել է հենց իր համար միայն իր սա նշանակում է որ ամեն բան ինչ որ կա լավը վատը եւ իհարկե չարը պատկանում է նրան Եվ քրիստոնյաների համար ça հեշտ է թվում։ Դուք կարթում եք Աստվածաշունչը եւ այն ասում է։ Դուք ձերը չեք, քանզի մեծ գնով եք գնվել։ Եվ այդ գինը Քրիստոսի արյունն է։ Բայց որքան շատ են մարդիկ, որոնք լինելով քրիստոնյա դեռ ասում են. Ես ինքս իմ Տերն եմ եւ ես եմ իմ ճակատագրի Տերը։ Ինչպե՞ս է դա հնարավոր։ Ինչպե՞ս է դա ասում, երբ կա այսպիսի տեքստ, որն ասում է. Ամեն բան։ Ինչը ներառում է դες եւ ինձ։ Ամեն ինչ նրա зерքի գործն է բոլոր արարածները փառաբանում են նրան մենք գուցե չենք լսում դա չենք տեսնում գուցե չենք հասկանում եւ ուրեմն ինչպես կարող ենք չկարդալ այս տեքստը որ համոզվենք որ նա չի արարվել ինչպես կարող ենք չկարդալ այս տեքստը եւ չհասկանալ որ եղել է հստակ ծրագիր որում ես եเลմ ներառված եւ այս հստակ ծրագրում դուք ելեք ներառված Տեսեք, նա չի ասում, ես ծրագիր ունեմ, եւ դու երբեք չես ծախողի։ Նա պարզապես ասում է, սա է ծրագիրը։ Եթե սկսեք հետևել դրան, կբացահայտեք, թե դա ինչ է։ Դա անհավանական կյանք է, որի ընթացքում գտնում եք այնի մասները, որ կորցրել եք։ Գալիս եք մի տեղ, որտեղ գտնելու բան կա։ Գիտեք, ես տեսել եմ մարդկանց, որոնք ուղագիի զանձրանում են։ Նրանք լսում են աստվածաշունչը եւ պատկերացնում եք, այն մելատոնինի պես քնեցնում է նրանց։ Չեք կարող նրանց հետաքրքրել, չեք կարող նրանց մի փոքր շարժել եւ որեւէ հարց տալ, նույնիսկ տեսնել, որ որեւէ պահին նրանք աստվածաշունչ են կարդում։ Բացառությամբ այն դեպքերի, երբ եկեղեցում են, բայց կան նաեւ մարդիկ, որոնք ասում են, եթե այս ամենը ծրագրված է եւ ես այս ծրագրի մասն եմ, եւ աստված ինձ կանչել է՝ ի տարբերություն նրանց, ում չի կանչել, ինչպես Եփեսացիների գիրքի սկզբում է ասվում հունարենում։ Ուրեմն կարող եմ ասել, որ շնորհակալ եմ տիրոջը, որ ինձ կանչել է։ Եվ ես ինձ չեմ ցանկաբերնելու այսպիսի մտքերով, որն է իմ նպատակը, ինչպես եմ ապրելու, ինչ չեմ պատրաստվում անել։ Նա ծրագիր ունի, եւ այդ ծրագրի առաջին մասը սա պետք է པարզ լինի։ Այն է, որ նա է ստեղծել այս ամենը։ Այդ ծրագրի առաջին մասն այն է, որ հասկանանք, որ ամբողջը մենք սա կգտնենք երկրորդ գլխում։ Երորդության ամբողջությունն է Ներկայ է Քրիստոսի մեջ։ Այնպես որ երբ սկսում ենք Քրիստոսին ավելի լավ ճանաչել եւ որքան շատបាន ենք իմանում երրորդության մասին, այնքան ավելի շատ ենք աճում մեր հարաբերություններում եւ ըմբռնման մեջ։ Եվ ես հիմա կասեմ, թե ինչպես է դա կապված քերականության հետ։ Եթե Քրիստոսն իմ մեջ է եւ Սուրբ Հոգին գործում է իմ միջոցով, այստեղ վերադառնամ ներքևի գրածին, ապա դա նպատակ ունի։ Եվ դա ինձ համար չէ։ Դա նրա համար է մտածեք այս մասին մենք ունենք այս կարճ կյանքը որ ապրում ենք եթե ապրեք 90 կամ 100 տարի ձեր աչքը լույս կամ ձեր աչքը լույս կամ, կամ ոչ կախված է նրանից թե ինչ է կատարվում հասարակությունում բայց բանն այն է որ մարդկությանը հתկածված է հենց այդքան ժամանակ այնպես որ եթեի վիճակի չես հավատալու այդ ցրագրին որը ներառում է հավերժությունը Դու պարտվում ես ընկերս։ Եվ եթե, ինչպես Պողոսն է ասում, եթե ունենք միայն այն, ինչ ունենք հիմա, ուրեմն մենք ճշմախտ ենք։ Եվ մեր հավatքը ապարդյուն է։ Ինչի համար է այն։ Երբ ես նայում եմ այս ամենին, ինքս ինձ մտածում եմ։ Ոչ, սա ավելին կան པարզ է։ Աստված ծրագիր ունի։ Նա արդեն իրականացրել է այն առարչագործության մեջ։ Գիտեք, եթե ինձ 30 տարի առաջ ասեիք, գիտես արդյոք թե ո՞րն է աստծո ծրագիրը։ Ես կասեի՝ ոչ, բացարձակապես չգիտեմ։ Եվ այնpisin չէի լինի, ինչpisin հիմա եմ հավատացեք, բայց փաստը մնում է փաստ, որ սա նրա ծրագրի մասն է։ Եվ միակ բանը, որ ես պետք է անեի, հավատքս ամբրաբندելներ։ Միակ բանը, որ պետք է անեի, նրա խոսքին հավատալներ։ Եվ ես հավատում եմ, որ յուրաքանչյուր մարդ, ով ինձ այսօր լսում է, պետք է ཐարմ հայացք գցի այս ամենին և հասկանա որ աստոգրքում ոչ մի պատահականություն ոչ մի զուգադիպություն չկա սկսեք ապրել նրա նպատակի եւ նրա ծրագրի համաձայն։ Սա չի նշանակում, որ դուք ել չեք ընկնելու, չեք սայթակելու եւ չեք ունենալու խնդիրներ եւ ցախողումներ։ Սկսեք շարժվել նրա ծրագրով, որով հետեւ նրա ծրագիրը շատ ավելի լավն է ցանկացած այլ ծրագրից, որ կարող է անցնել մեր մտքով։ Այն ավելի լավն է, քան կառավարության ցանկացած ծրագիր, քան ցանկացած ծրագիր, որ կարող է մտածել։ Եվ այն ներառում է այն կյանքը, որ ապրում ենք այստեղ։ Եվ հիմա նրանով, նրա հետ միասին Եվ կյանքը, որին անհամբեր սպասում ենք հավերժության մեջ եւ նրա հետ, սա նույնպես նրա ծրագրի մի մասն է, թող ասած ըս խմորվի մի քիչ։ Մենք այստեղ ենք ոչ որպես երջանիկ պատահականություն, ճնայած այն քաոսին եւ խելագարությանը, որ կատարվում է աշխարում, մարդկանց, որոնք խոսում են հիվանդությունների եւ պատվաստանյութերի մասին, եւ թե ինչ պետք է անել։ Թող ձեր հավատքը լինի ձեր ուղեցույցը։ Աստված ծրագիր ունի։ Հետևեք այդ ուղին, երբ մնացած ամեն ինչ քաոսի մեջ է։ Հիշեք, նայ այն Տերը, որ հանդարտեցնում է փոթորիկը, նա է ստեղծել այն։ Տերն է այն մեկը, որ սանձում է փոթորիկը, եւ կարող է ձեր ուղեցույցը լինել ամենամութ եւ դժվարին պահերին։ Ես աղոթում եմ, որ այսօր ընթունեք, աս որպես փոփանկ Հիսուսի անունով։ Սա է իմ ուղերձը։ Ես Հովիվ Մելիսասկոթն եմ։ Դուք դիտում եք իմ ուղիղ եթերը Կալիֆոռնիայի Գլենդել քաղաքի հավatքի կենտրոնից։ Եթե դուք եեք ցանկանում միանալ մեզ ամեն কিরակի առավոտյան ժամը 11-ին, զանգահարեք 1-800-338-3030։ Եթե ցանկություն ունեք ստանալու ավելի շատ գիտելիքներ, աիցելեք մեր կայք՝ www.pastormelisascott.com։